Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանը ներկայ է գտնվել հայ ժողովրդի ազգային ազատագրական պայքարի հերոս Գևորգ Չաուշի հիշատակի և ֆիդայիների ոգեկոչման օրվան նվիրված միջոցառմանը։ Ավանդաբար մայիսի 27-ին նշվող ոգեկոչման օրվա շրջանակում միջոցառում էր կազմակերպվել նաև Աջափնյակ վարչական շրջանում տեղադրված Գևորգ Չաուշի արձանի հարակից տարածքում։ Քաղաքապետ Տարոն Մարգարյանը միջոցառման մասնակիցների հետ միասին ծաղիկներ է խոնարհել Գևորգ Չաուշի արձանին։ Այնուհետ Երևանի քաղաքապետը ներկայ է գտնվել նաև Սասուն Տարոն հայրենակցական միության նոր գրասենյակի բացման արարողությանը։ Միության նախագահ Կամո Արեյանի ուղեկցությամբ Տարոն Մարգարյանը շրջել և ծանոթացել է գրասենյակի պայմաններին։ Աշնակ գյուղում ավանդաբար նշվող ֆիդայիների ոգեկոչման միջոցառմանը մասնակցել է նաև Երևանի քաղաքապետարանի պատվիրակությունը Երևանի քաղաքապետի առաջին տեղակալ Կամո Արեյանի գլխավորությամբ։ Երևանի քաղաքապետ Տարոն Մարգարյանի, ինչպես նաև Սասուն Տարոն հայրենակցական միության անունից ծաղկեպսակներ են դրվել Գևորգ Չաուշի, ինչպես նաև նահատակված մյուս ֆիդայիների հիշատակին։ Երևանի քաղաքապետարանի պատվիրակությունը նաև ծաղիկներ է խոնարհել Գևորգ Չաուշի զարմիկի Գևորգ Մելքոնյանի շիրիմին, ում անմիջական ջանքերով էլ ստեղծվել է Գևորգ Չաուշի թանգարանը։ Հարգանքի տուրք է մատուցվել նաև Արցախյան ազատամարտում զոհված աշնակցիների, ինչպես նաև Մեծ Եղեռնի զոհերի հիշատակը հավերժացնող հուշարձանին։